Սուրբ Ստեփանոս նախավկայի հիշատակության տոնի օրը Սուրբ Էջմիածնում Գարեգին II ամենայն հայոց հայրապետն ընդունեց ինչպես նոր ձեռնադրված, այնպես էլ մայրաթորի տարբեր կառույցներում սպասավորող սարկավագներին։ Սևանի Սուրբ Առաքելոց վանքում սարկավակական վերջին ձեռնադրությունը 1993 թվականին էր եղել, նշեց Գևորգյան հոգևոր ջեմարանի տեսուչ Տե Շահե ծայրագույն վարդապետ Անանյանը, մեկ անգամ ևս շնորհավորելով այսօր Սևանի վանքում ձեռնադրված 3 սարկավագներին։ Սարկավագներին օրհնության ու բարեմաղթանքի խոսքեր ուղեց նորին սրբությունը։ Գեղեցիկ ավանդույթի համաձայն ամեն տարի սրբի հիշատակության նորն արվող այս ձեռնադրությունն առիթ է մեկ անգամ ևս անդրադառնալու Ստեփանոսի կյանքին ու գործին և տոգորվելու նրա նվիրումով, հավատքով, աստվածսիրության և անձնազոհության գիտակցությամբ։ Այս հատկանիշները ազգի յուրաքանչյուր զավակից է պահանջվում, նշեց Գարեգին II-ն ու հաստատեց, որ միայն այդ կերպ կհաղթանակի ազգն ու կվաստակի սերունների օրհնությունն ու գնահատանքը։ Մենք կոչված ենք կարևոր առաքելության, քանի որ սարկավագությունը ինքնին զոհաբերություն է, անգամ կյանքը տալ սեփական հայրենիքի և հավատի համար։ Մեր աղոթքն է, որպեսզի մեր հանձնարած առաքելությունները և զոհաբերությունները ընդունելի լինեն տիրոջ կողմից։ Ես ծառայում եմ Քրիստոնեական Դաստիարակության կենտրոնում և դպրոցական երեխաներ են հաճախ գալիս մարիաթոր և ես շրջայց եմ իրականացնում և հաճախ նաև շատ բաներ սովորում եմ նաև անմեղ փոքր երեխաներից և կարծում եմ հոգևորականի առաջ սովորելու, ուսանելու այդ դաշտը շատ բազմաբեղմն է, թե ջեմարանում ուսանելու առաջկաներն են շատ տարբեր և թե առասարակ կյանքը, որով ապրում ենք և բնականաբար Քրիստոս, որով առաջնորդվում ենք, Սուրբ Գիրքը, որը ամենուր սերտում ենք։ Մենք այսօր անդրադարձ ենք կատարում, թե մենք որպես սարկավագներ ինչ ձեռքբերումներ ունենք և ինչ բացթողումներ ունենք, և այս օրը արտարածիորեն դատելով մենք փորձում ենք, որ այդ բացթողումների համար խնդրել սրբի բարեխոսությունը, որպեսզի նա բարեխոս լինի մեզ համար և մենք կարողանանք մեր կոշման մեջ արժանին լինել և կարողանանք արտարացնել թե մեր առաջնորդների, թե մեր հոգևոր հոտի սպասելիքները։ Վեհապար հայրապետի օրհնությամբ կոչված ենք եղել ծառայելու մայրաթոր Սուրբ Էջմիածնին, մեզանից ավելի ավակ հոգևորականներին, ամեն ջանք և երանդ ի գործ ենք դրել օգտակար լինելու նրանց բարի գործերին և տեսիլքներին։ Սուրբ Ստեփանոսի արի ու քաջ ոգին ունեին նաև 44-օրյա պատերազմի ընթացքում իրենց կյանքը զոհած անձինք, հոգևորական թե աշխարական, նշեց հայոց հովապետն ու անդրադարձավ այդ օրերին հոգևորականների պատերազմի դաշտում զինվորի կողքին լինելու խիզախ ցանկությանը։ Ես այդ շրջանում չտեսա մի եկեղեցական, որ խույստը, խուսանավեր, տարբեր պատրվակներով փորձեր ժանջարվել, պատերազմական առաջնակից գնալու, այս զինվորականի կողքին կանգնելու, ի պահանջել հարկին նաև զինվորականի նման զենք վերցնելու ու մարտնչելու թշնամու դեմ ի սեր և ի պաշտպանություն հայրենիաց։ Հանդիպման ավարտին ամենայն հայոց հայրապետը վերստին իր շնորհավորանքը բերեց ինչպես ներկա, այնպես էլ աշխարհասփյուռ թեմերում սպասավորող շուրջ 170 սարկավագների։ Այժմ եմ միշտ եմ անդրադառնալ սարկավագներին։